Վերջին օրերին քաղաքացիներ են ձերբակալվում, որոնք հիմնականում սրբազան պայքարի աջակիցներ են, ակտիվիստներ։ Ինչո՞ւմն է խնդիրը, դուք կայցելել եք նրանց եւ արդյոք իրավապահների առաջադրած մեղադրանքը կամ այն հանգամանքը կամ որ ասում են օրինակ զենք զինամթեր կրելու կասկածանքով են ձերբակալում, դա հիմնավոր է։ Ասեմ, որ հիմնավորության մասին խոսելը դա առնվազն պետք է հոգեկան հիվանդ լինես, որ տենց հիմնավորություն ներկայացնես, քանի որ փաստերը, որոնք որ տեղի ունեցել ամսի 30-ի գիշերը, 31-30-ի այդ օրվա ընթացքում գիշերը, անձանց կանգնեցրել են պատճառաբանելով, որ ցանկանում են զննություն անել, իհարկե խուզարկություն են արել, առաջի խախտումը տեղ են թույլ տվել, երբ տեսել են, որ մեքենայում որովից է զենք զինամթերք չկա, նույնիսկ անձանց խուզարկության արդյունքում էլ համոզվել են, պարտավոր էին բաց թողել, բայց ասեմ, որ իրանք իրավունք չունեն ցանկացած մեքենայի կանգնեցնեն, եթե օպերատիվ տվյալներ ունեն, որ X մեքենայում, ասենք անձանց մոտ զենք կա կամ մեքենայում զենք կա, պետք է նույնականացվի այդ մեքենան, համարանիշը, գույնը, եթե համարանիշը չգիտեն, գույնը, նաև մակնիշը մեքենայի կամ անձանց տվյալները արտաքին նկարագրվի։ Այս դեպքում չկա նման փաստ, նաև ունեմ արտառոց երևույթ, 3-4 ձերբակալվածների եմ այցելել ՁՊՎ-ում, մեկի պնդմամբ, նույնիսկ որ արձանագրություն են կազմել ձերբակալման, ստորագրելուց հետո ստորագրության վերևը ավելացրել են, որ առերևույթ զենք կրելու կասկածանքով, այսինքն նույնիսկ արձանագրությունը իրանք իրավունք չունեն անձի ստորագրելուց հետո, ներքևում ասել են ստորագրի, տեղ են բաց թողել, նրանքամից իրանց ներկայությամբ էլ լրացրել են, սա էլ փաստաթղթի կեղծիկ է համարվում, կեղծում համարվում, պաշտոնական… Իրականում ոչինչ չեմ փնտրում, իրականում սա միջոց է հոգեբանական ճնշում գործադրեն սրբազան պայքարի մասնակիցների վրա, այդ ձևով փորձելով նրանց ստիպել, որպեսզի չշարունակեն պայքարը հայրենիքի ազատագրման, հայրենիքի տարածքների մաս-մաս հանձման այդ գործընթացին։ Միանշանակ ապօրինություն է, քանի որ քրեադատավարական նորմերով ամրագրված է, որ անձին ձերբակալելու կամ ապօրինի ազատությունից զրկելու համար նաև հետևանքներ կարող է ունենալ այդ գործընթացը տվյալ մարմինների կողմից, եւ կատեգորիկ ձեւի իմպերատի ձեւով օրենքն արգելում է անձին ապօրինի ազատությունից զրկելու կամ ձերբակալելու կամ քրեական հետապնդման ենթարկելու։ Իսկ տվյալ դեպքում ունենք ապացույց, որ երբ փաստաբանական մեր թիմը մասնակցեց, այսինքն ոչ թե մեր մասնակցեց, այլ հանդիպեցինք մեր պաշտպանյալների հետ, քնչական մարմնին տեղեկացրինք, որ ցանկանում ենք հանդիպենք, այսինքն քնչական մարմինը տեղեկացավ, որ այդ անձանց մասով իրականացվելու է մասնագիտական պաշտպանական գործողություններ, հասկանալով, որ իրանց գործողությունները ապօրինի են, նույնիսկ ես կասեի հանցակազմ պարունակող, անմիջապես գործողություններ իրականացվեց նրանց ազատ արձակելու։ Քանի անձ է ձերբակալվել վերջին օրերին, կալանք տրվել է թե ոչ, և քանի ժամով է ձերբակալությունը եղել, 3 այցելություն եք ունեցել, քանի անձի եք հանդիպել, նրանք երիտասարդներ են, տարիքով մեծ են, անչափահասներ կան արդյոք նրանց մեջ թե ոչ։ Այն 4 հոգուն, որոնց այցելել եմ, նրանց մեջ անչափահաս չկային, կային միջին տարիքի և նաև երիտասարդներ, ու ասեմ, որ բոլոր նրանք ձերբակալվել էին 31-ի գիշերը, 31-ին արդեն 0 ժամ հատվածից հետո շուրջ 24 ժամ պահվել են անազատության մեջ, նորից եմ կրկնում, ապօրինի, ունենք մի դրվակ, որտեղ պարեկային սերժանտը իր զեկուցագրի մեջ ներառում է փաստ, որ իբր կանգնեցրել են այն մեքենան, որում եղել են նաև իմ պաշտպանյալները, ու նշել է, որ իբր տեսել է, որ վարորդը իջնելուց այդ ձեռքով վերցրեց ատրճանակի նմանվող իր, դրեց իր ծոցագրպանը, ու այդ նկարագրելուց հետո էլ նաև ունեմ դարձանագրությունը ձերբակալման ոստիկանների կողմից, եթե դուք ու խուզարկության փաստը, որ իրականացվել է, այսինքն խուզարկությամբ համոզվել են, որ չկա դա, բայց սուտ կեղծիկը խեսն էր առ զեկուցագրի, իրանց ապօրինի գործողությունները հիմնավորելու, որ ենթադրյալ կասկած հենց դրանով է բան արել, հիմնավորվել իրան ձերբակալումը, բայց մի անգամ մտավոր տկարամիտ են, որ մյուս կողմից էլ արձանագրում են, որ խուզարկությունը արվել, չի հայտնաբերվել, բանձի խիղճ ձերբակալել է։
Մարդու իրավունքների պաշտպանին ինչ ունեք ասելու։ Մարդու իրավունքների պաշտպանին ունեմ երկու խոսք ասելու, որ այդ անունը, որ դրված է մարդու իրավունքների պաշտպան, Տեր կան է այդ անվանմանը։ Պետությունից ստանում է աշխատավարձ։ Այդ աշխատավարձը ձևավորվում է մեր հարկերի հաշվին։ Ու ինքը պարտավոր է, օրենքով ամրագրված իր պարտավորությունը, օրենքի պաշտպանման հետ կապված ձեռնարկի միջոցներ, որպեսզի կանխարգելի, նույնիսկ մինչև հաղորդում պատրաստի ոստիկանության գործողությունների, ապօրինի գործողությունների փաստով դատախազություն ներկայացնի։ Այցելություններն իր հերթին, բայց ընթացք պետք է տվի, զուտ ձևական, ես իմ ունեցած տվյալներով ոչ։ Ձեր պաշտպանյալները 4-ն են։ 4-ն են, այո։ Այս պահին ձերբակալված են, թե արդեն ազատ են։ Երկուսին, երեք, մինչև ժամը 12-ը, 12-ին այդ գիշերը ազատեցին, այն երկուսի պահով քնիչն ասեց, որ չի ցանկանում այսօր գործողություններ անի, որ հետագայում ինձ կտեղեկացնի, ու երբ ես հեռանում եմ ԶՊՎ-ից, մոտ 40 րոպե, մոտավորապես 1 ժամ, հետո զանգահարում են ինձ պատգամավորներից ազգային ժողովի Գառնիկ ազգան Դանելյանը, տեղեկացնում է, որ քնիչը նոր տեղեկացրել է, որ գնում է իմ պաշտպանյալներին ազատ արձակի։ Այսինքն իմ համար անհասկանալի էր, ինչու ինձ մեկուսացրեց ու այդ գործողություններն արեց ու նույնիսկ չզանգահարեց, որ տեղեկացնի, որ գիտես, որոշեցի, փոխեցի միտքս, գնում եմ այդ գործողության։ Այսինքն նաև այս հանգամանքն իմ համար մտահոգություն պատճառում, որ քնչական տվյալ այդ տարածքի քնչական Երևանի քնչական բաժնի քննիչը ամեն դեպքում խուսափեց պաշտպանի ներկայությամբ հարցաքննելու և նաև համապատասխան որոշում կայացնելու։ Ձեր պաշտպանյալները քննիչների օպերատիվ տեղեկատվության հիմքով են ձերբակալվել, թե ոստիկանության գործողությունը։ Ո՞մե ոստիկանությունը որոշում է կայացել ձերբակալելը, հանձնելը քնչական մարմին, քննիչների հերթին որոշում է կայացել ձերբակալել, ուղարկելա ԶՊՎ։ Քնչական հանձնելուց ձեր պաշտպանյալներին երբ հանձնել են քնչական, ի՞նչ են արձանագրել։ Որևիցե բան չեն արձանագրել, բան են արել, մեղմ ասած կոպի փաստ են արել ոստիկանության այդ կողմից կազմած արձանագրության բովանդակությունը ու ուղարկել են ԶՊՎ-ը, ձերբակալվածների պահպանման վայր։ Ու իմ համար չէ, չեն արձանագրել։ Ես երեկ որ գնում էին ազատելու քնիչին, նայեք, քնիչների հետ հանդիպելուց, քնիչի հետ, այս կոնկրետ մեկի հետ Արաբկիրում, հարցնում եմ, երբ եք ազատելու մարդկանց, 72 ժամը դեռ ճիշտ է, չէ՞ լրացել, ու հարցնեմ հիմնավորը կասկածը ինչով է հիմնավորը, մարդկանց խուզարկել են, իրենք, ոստիկանները, խուզարկելուց հետո արձանագրել են, որ ոչինչ չկա, ու ձերբակալում իրականացրել են ապօրինի ձերբից, ուղարկել են ձեզ, դուք էլ նույնն եք կրկնել, չէ՞ որ դուք կարայիք, օրինակ, ձերբակալման որոշում կայացնեք 5 րոպե տարբերությամբ, հաստատ խթեն ուսումնասիրեք, տեսնեք, որ խուզարկությունով էլ չի հայտնաբերվել, այդ ապօրինի խուզարկությունով, ասում է դատարան ենք դիմել, որ որոշում ստանանք։ Այդ որոշումն էլ քանի օր կտևի, մի օր է, մի օր ու կես, չգիտեմ, քանի ժամ, որից հետո նոր պիտի գործողություն ունենա, բայց ի զարմանս ինձ, երբ որ ես ասի անհետևանք չի մնալու, քնիչը հավանաբար գիտակից մասնագետ, չնայած երիտասարդ է, բայց համոզված եմ, որ մասնագիտական ունակությունները բավարարում են, հասկացավ հետևանքների մասին, ընդհանրապես երևի որ չսխալվեմ, մոտ մի 3 ժամ չէր անցել, զանգահարեց ինձ, բա ես գնում եմ ԶՊՎ, մոտեցեք, որ հարցաքննեմ ու պետքա բաց թողենք իրանց։